Ինչու՞ եւ սրանից է։ Ակու չուն են ոնց կան այլ ամերիկական քուրիշտը։ Դրան գորոշ եք ինչ է։ Դեմեն կառավարություն։ Այդ է քնա կառավարություն։ Ազդեւ ժողովուրդը սպաս է, հələ թողած իրական քարտեզրացիա, որը մտածվում է։ Գալիսյան, գալիսյան, տաս մի ամ մեվա կարան, զանգի վարչապետի կա, զանգի թոքա։ Ես կգամ դյուք, չէ՞։ Ես այլևս։ Միո, հա, հա, բանջ մենք կան, իրականք։ Ենթադրենք, ասենք հունա։ Ոչ թե մենք կան։ Ահունը ասացի դալո։ Դե ասենք որ իրականը կապ կա։ Հիմա հավաքվել է։ Դե որ կապ կա։ Կապ կապ ունեցող կա։ Հիմա հավաք, ասեք ինչ եք ուզում, որ ես ներկա։ Ինչ ենք ուզում մենք փողերին։ Այ քեզ։ Հիմա ինչ։ Եվրոպի փողերին դրոցի ինչի համար դա բացի է ուր են գնա դա ոստարի ժողովն է գնել երկանք դե ինչ անի այդ հասկացան չես ուղարկել այդ էլ ընդունեց հիմա ինչ ենք ուզում ես ինչ ներկայացնեմ ես կառավարությունից ներկայացնեմ ու պահանջել տան այս տարվայի հարցերի ճոճերի ուզում եմ կառավարությունից պահանջում եմ մարդ որը ի վիճակի է հարցը կառավարությունից ընդունեցի կոնկրետ չենք ասում հասեցի հասկացա հիմա ասի չէ բայց ինչի համար չեք ասել չէ նոր եք ասում ի վիճակի մարդ Իրենք նոր ասում, մամը նոր հավաքում ենք դեդնես բանն ենք ասում։ Թույլ տվեք զբաղվեմ, կանչեմ։ Զբաղվեք, ախ, այդ 10 ամիս